Լոռու մարզի Գարգար համայնքի տարածքում գտնվող Լանջերիզ մեկում Հայաստանի կրթության և գիտության նախարարության հանրապետական մանկապատանեկան կենտրոնի կողմից իրականացվում են տարաբնույթ վարժանքներ։ Արդեն ավանդույթ դարձած վարժանքներին այս տարի մասնակցում են 250-ից ավելի պատանիներ Հայաստանի տարբեր մարզերից և Արցախից։ Նմանատիպ միջոցառումների նպատակ ունեն եկող ծերունների մեջ ձևավորել ինքնուրույնություն, հաստատել աղետների պարագայում անհրաժեշտ գիտելիքներ, ինչպես նաև զարգ տալ ռազմահերնասիրական դաստիարակությանը։ Սովորեն մարզությունների հաղթահարում, գետանցումներ, ճարճի հաղթահարում արհեստական, ինչպես նաև կողմնացույցով կողմնորոշում, քարտեզագրություն և այլն։ Արշավներ, ուսուցողական դասընթացներ, հայրենիքը բացահայտելու հնարավորություն, փորձությունների հաղթահարում և այլն։ Սրանք այն քիչ բաղադրիչներ են, որոնցով երեխաները մոտ 1 շաբաթվա ընթացքում իրականացնելու են վրանային ճամբարում։ Վարժանքները իրականացվում են 1957 թվականից յուրաքանչյուր տարի համախմբելով հարյուրավոր երեխաների։ Կազմակերպել ենք մինչև այժմ բավականին արշավներ, տարբեր բարձրության, էքսկուրսիաներ, մարզային վարժանքներ, քաղաքային վարժանքներ, մրցումներ և այսօր ամենակարևորագույն միջոցառումն է, որտեղ մոտ 230 մարդիկ կան, դպրոցականներ, մարզերից, Երևան քաղաքից և Լեռնային Ղարաբաղից 15 հոգուց բաղկացած խումբը։ Ճամբարի մեկնարկը տրված է, կազմակերպիչները մասնակիցներին ներկայացրեցին վարժանքների կարևորությունն ու անցկացման նպատակը։ Վրանային ճամբարում նախատեսված է նաև մրցումներ, որի ընթացքում ակնկալվում է անզիջում պայքար ու արդար հաղթանակ։ Այս տարի ուսումնական վարժանքներին մասնակցում են Տավուշի, Շիրակի, Վայոցձորի, Գեարքունիքի մարզերի, Երևան քաղաքի, ինչպես նաև Ստեփանակերտի թիմերը։ Արցախի թիմի ղեկավար Էմիլ Հովանիսյանը նշեց, որ նմանատիպ վարժանքները կոփում են այսօրվա պատանիներին, ովքեր վաղը պիտի դառնան հայրենիքի պաշտպաններ։ Երեխաները շփվում են նոր ընկերներին, փնտրում և ճարում և դրանից հետո բարեկամանում են, սենցան ասեմ, հա, և հոյակապ շրջանա լորին։ Շատերն արդեն երկար տարիներ է մասնակցում են ուսումնական վարժանքներին, տարեստարի զարգացնում են իրենց գիտելիքներն ու հմտությունները, իսկ ովքեր առաջին անգամ են մասնակցում, փորձում են ետ չմնալ իրենց ավակընկերներից։ Ըստ մասնակիցների, նմանատիպ միջոցառումները լավ հնարավորություն է կոփելու և պատրաստվելու ծառայությանը։ Մասնակցելու ենք տուրիստական տեխնիկայի մրցումներին, կողմնորոշման մրցումներին, առողջ ապրելակերպ ենք վարում, մեկ շաբաթ կդրվում ենք։ Այդտեղ սովորում եմ անտառի մեջ կողմնորոշվել աստղերով, ծառերով, կողմնացույցով։ Մեծ նշանակություն ունի իմ կյանքում, թե հետագայում ծառայության համար, թե հետագայում կյանքի բոլոր դժվարությունների համար։ Այս բնությունը ամեն ինչ տալիս է։ Այստեղ սովորում են ինչպես վարվել բնության հետ, երբ գտնվում ես բնության գրկում, միայն դու ես և բնությունը, ինչպես բնության պահպանությամբ զբաղվել և մարդկանց հետ շփումը ճիշտ։ Մենք այստեղ ունենք շատ լավ ընկերներ, նաև մենք պատերազմող երկիր ենք և այսպիսի անտառային պայմաններում հանգրվանելը, այս պայմաններին սովորելը մեծ ներդրում է կատարում մեր մեջ և շատ հաճելի է, քանի որ այս բնության գրկում մենք մեծ հաճույք ենք ստանում։ Օրվա կեսին արդեն սկսվել են մրցումները, առաջին օրը թիմերը պետք է հաղթահարեն տարբեր դժվարություններ, մնացած օրերին կմասնակցեն արշավների, քարտեզագրման դասընթացների և այլն։ Վաչամատինյան, Մոլորակ, Գարգար։ Thank you.